դապետը ծառայության դժվարությունների դեմ որ շատ դեպքերում երբ որ ճանապարհը անանցանելի է լինում դուք անձամբ ուղեկցում եք տղերքին որպեսզի ուտելիքը ջուրը այլն հասցնեք եւ նույնիսկ ունեն դեպքեր երբ ոտով երկար ճանապարհ ձների մեջ հասնում նույնիսկ մի անգամ մասնակցել եմ տեսել ենք ինչ դժվարություններ ա ես չդիմացա ճանապարհի կեսին մնացի հիմա ուզեմ որ նաև հեռուստատեսի համար պատմեք թե ինչ դժվարությունների կարելի է հանդիպել եւ ոնց եք այդ հարցերը լուծել ոնց որ անցած անգամ հերթափոխի ժամանակ դուք ներկայեք ընդեր զանգը այդ օրն էլ հենց կընկրվավելի գումարտակի մականունը սպիտակ արջերի գումարտակ դե ծների միջով անցնելուց ճիշտ է մեծ առաջընթաց կա մարտական դիրքերում սմենդի նորմաների հետ կախված համանավանդ սալը որ մինչև հերթափոխի սկսելը հրահանգավորում կանցկաս այդ սալը կդրտում ենք մի ինչ-որ մի մաս իր նորմայից կդրտած ելնում է գրպանում դրած ցանկալի է ասենք ծոցա գրպանում որ ինքը տաք լինի ավելի ջուրամաս հրահանգավորումն էլ հետևյալ կերպ անցնում ես իմ առօրյա ծառայությունից է մի հետաքրքիր պատմություն էլ ունենք հենց այս վերևի շրջադարձի ժամանակ հա մի լավ արտակարգ տղա ունենք Պոնչն է մեր մականունը Պոնչ է իրա հա հասնում եմ Պոնչին տենամ քերզի տակ ասած հենված հևում ասում եմ հա Պոնչ վառելիքը բրձելա ասում եմ հա ասում եմ դե սալը հանի անում մի երկու կտոր սալ է դցում Հովանա մի երկու րոպե լեզվի տակ որ հալվում ասում եմ վсё կամանդի վառելիքը տեղ է եկավ քեցալ է քեցալ է հաստել էներգիա տալի եթե նայեմ ասում տակածնա նշանա ու ինքը ամենա ճիշտ բանն է ասում թե հետախուզական խմբերի համար թե հետագայում մեր հատուկ նշանակության ինքը իրանից շատ քաշ չի ներկայացնում գրուշ չես տանելու որպես այդպես է հե նայ ինչ չէ հերոստատտողը շատ երեխաներ են նայում հաղորդումը եւ ամեն անգամ մենք ինչ որ խորհրդի նման ինչ որ փոքրիկ բան որ լինում է անպայման ասում ենք սա էլ մի խորհրդի նման անպայման չի որ դա բանակային կյանքում օգտագործվի կարելի է որ նաեւ դեկտուս կաուտական ջոկատներ հա լեռնային այո լեռնային գոտիներին գյուղերում ինչի՞ չէ հովիվները ինչի՞ չէ կարող են օգտվել նման խորհուրդներից օրինակ 90-ականներին ես դեպք եմ հիշում որ 6 հոգով մոլորվել էին օմարի սարերում եւ ցուրտ եղանակ էր եղել ձմեռն էր եղել մարախուղից մոլորվել էին եւ փոխանակ գնային ու փնտրեին խորը ձնով միտեղ եւ ձյան մեջ պատսպարվեին մինչեւ որ մարախուղը կանցներ կամ կլուսանար ընտրել էին միտեղ որտեղ ձյուն չկա որը շատ վտանգավոր է որտեղ եթե ձյուն չկա սարերի մեջ նշանակում է այդտեղ շատ սառը եւ ուժեղ քամու երակ է անցնում եւ ցրտահարվել էին մի երկուսը ոտքերի ձերքերի մատները ցրտահարվել էին իսկ եթե իրենք իմանային որ կարելի է ձյան մեջ այնպես պատսպարվել որպեսզի գիշերը թե կուզ անցկացնել մանավանդ 6 հոգով իրար կարող էին տակացնել ծրտահարություններից զուրկ կմնային Երկին մենք գտնվում ենք ամպերից վերև մեր արծիվների դիրքերում։ Իրոք որ արծիվների նման մեր տղաները կանգնած այս պայմաններում պաշտպանում են մեր պետական սահմանը ոսոխից։ Հակառակորդը այստեղ համապատասխան հանգիստ է իրեն պահում։ Դիրքերը իհարկե գտնվում են մենք այստեղ ավելի գերիշխող դիրքերում եւ հսկում ենք հակառակորդի բոլոր շարժումները։ Մոտենանք տղաներին, զրուցենք նրանց հետ, ծանոթանանք իրավիճակին եւ այդ ամենը իհարկե սիրով ներկայացնենք ձեզ։ Մեր եթերի ընթացքում նման բարձրացի լեռնային վայրերում անբարենպաստ եղանակային պայմանները միշտ քամիները կան, սառը ցուրտ քամիներ են,
Ձյան շերտը, ինչպես հրամանատարը ճանապարհին մեզ ասեց, տեղերում հասնում է մինչև 10-15 մետր ձմռան ընթացքում, արդեն ճանապարհին դժվար անցանելի վայրեր կային, որ մեր մեքենան շատ դժվարությամբ անցավ։ Իհարկե տեխնիկական միջոցներ այստեղ կան, որպեսզի բարդակարումը դիրքերի երբեք չկանգնի, բայց սովորական մեքենաների համար իհարկե անանցանելի ճանապարհներ են։ Ժամանակին այստեղ նաև ժամկետային զինծառայողներ էին ծառայում, բայց կրկնեմ, դժվար պայմանների պատճառով որոշում է կայացվել եւ այստեղ հիմա միայն պայմանագրային զինծառայողներ են, ավելի փորձառու, ավելի այստեղանքին կովված։ Զրուցում ենք Մայոր Բուդանովի հետ։ Բարև ձեզ, պարոն Մայոր։ Բարև ձեզ։ Ներկայացնենք մի փոքր իրավիճակը դիրքերում, հակառակորդը իրեն ինչպես է պահում, տղերքը ոնց են, ընդհանուր խնդրում եմ ներկայացրեք իրավիճակը։ Ներկա պահիս իրադրությունը սահմանում վերահսկելի է, հրադադարի խախտումներ չեն գրանցվել, սակայն երևում են հակառակորդի շարժեր, իրանց անձնակազմը ինչպես են հերթափոխը կատարում, ինչ արում։ Կարամ նաև ասեմ, որ մեր դիրքերը այնպիսի դիրքերում ենք մենք հիմա տեղակայված, որ ամեն ինչը վերահսկվում է մեր կողմից։ Նու եղել են դեպքեր, որ հակառակորդը փորձել է իշխել այդ դիրքերը, սակայն ապարդյուն է ստացվել, ամեն ինչը չի կարողացել, ժամանակին արձագանքել ենք այդ ամեն ինչին։ Այսինքն իրանք փորձեն ավելի բարենպաստ դիրքեր, ավելի բարենպաստ դիրքեր զբաղեցնեն, որպեսզի ավելի գերիշխող արդյունքներում լինեն, սակայն դա մենք թույլ չենք տվել մեր թե փորձով, թե մեր ոգով, հայ ազգի ոգով, մեր տղաներն էլ բոլորն էլ հասուն մարդիկ են, իրանք էլ են գիտակցում ինչի համար են իրանք ստեղ գտնված, բացի դա այսպեսի դիրքեր ունեցող ամոթ կլինի, որ չկարողանա վերահսկի իրադրությունը սահմանում։ Իհարկե արծիվները միշտ իրենց բունը հսկում են, թույլ չեն տալիս, որպեսզի որևէ այլ ենթադի կամ թրջուն մոտենա այդ բներին։ Տղաներից կուզեմ հարցնել, պայմանները գիտեմ, որ արդեն հիմա շատ ցուրտ է, ճիշտ ասած։ Չնայած այս եղանակային պայմաններին մենք մեր հոգին միշտ բարձր է, մարտական է, ու այս բարդություններն էլ իրա տեղն ունեն, որ ամեն միջավայրում կարողանում ենք պայքարել եւ դիմանալ, դրանում մենք չենք բողոքում։ Ձեր կենցաղային պայմանները ապահովված է, որպեսզի կենցաղային պայմանները նախօրոք ենք ապահովել, ու ասենք ընդեվ առելիքը սնունդը, որովհետև ասենք ապահովումը ոչ միշտ ժամանակին տեղ հասնում, դրա համար մենք նախապես պլանավորել ենք, վերել ենք պաշարները, տեղավորել ենք ըստ ամիսների, ըստ հերթափոխների, որպեսզի մեր անձնակազմը ոչ մի կենցաղային առումով իրանք մտածեն միայն իրենց ծառայության մասին եւ մեր սահմանները անաչառ պահել։ Դες առաջ անգամ չի, որ բացատիր վայրերում տեսնում են, որ ամբողջ ժամը աշխատում են տղաները, որպեսզի ձմռան ամեն ինչը ապահովեն, ժամանակին վերջացնեն, ձմռան դժվար պայմաններին, որպեսզի ստիպված չլինեն ոչ վառելիքի հարստուցելու, ոչ ջրի, ոչ նույնիսկ շատ դեպքերում նաև սնունդի։ Դա իհարկե արվում է ոչ միայն բարձրադիր վայրերում, ես գիտեմ, որ համարյա մեր բոլոր դիրքերում ձմռան նախապատրաստությունը տեսնում են ամռանը, դա մեր հեքիաթներով էլ մենք գիտենք, աշխատեցիր ամառը, հանգստացիր, չէ՞, ոսոր ասած ձմեռը։ Հիմա պարոն Մար, ես ձեր թույլտվությամբ զրուցեմ նաև մեր տղաների հետ, փորձենք պարզել ոնց են իրենք ընտրել այս մասնագիտությունը, մանավանդի մանալով, որ ծառայելու են նման դժվար պայմաններում, ձեր թթվությամբ, ձեր ուղղությամբ գնանք խոսենք ալի հետ։ Գնանք։ Ոնց ես Վարդազարյան ջան։ Լավ, լավ։ Ոնց ես ծառայությունը ասել։ Լավ, լավ։ Լավ, ո՞չես բսում։ Չէ, յոլայք տամ։ Յոլայք տամ։ Հասկանալի է։ Ինչքան ժամանակա որ ծառայում ես։ 9 տարի։ Ինչու։ 9 տարի արդեն ծառայում ես։ Ժամկետային ծառայությունից հետո անմիջապես անցած չէ։ Չէ, չէ, 27 տարեկան։ 27 տարեկան եմ։ 2009 թվականից, ինչ բացվելա, ինչ եմ այստեղ։ Սիրում ես ծառայությունը։ Գոհ ես ծառայությունից տարած։ Սամանը ինքնին որոշել է, որ պիտի գաս ամբողջ կյանքից այդտեղ աշխատես։ Հասկանալի է։ Տղաները դիրքային պաշտպանական պարապմունքներ վարություններ են անցկացնում, մի փոքր ժամանակով հրամանատարի թույլտվությամբ նրանց կկտրենք վարժություններից։ Գնդացրորդ շարքային Հարությունյանը նույնպես մասնակցում էր դիրքային պարապմունքներին։ Նախ ո՞նց ես։ Շատ լավ։ Լավ ես։ Շատ լավ։ Շատ ես օգնել։ Մեր հոգնել է հերթին, բայց ասեն դա կարևոր է պաշտպանությունը սահմանի վրա։ Ասենք դա այդ պարապմունքները, որ մենք անում ենք, դա մեր համար ենք անում,
շնորհակալ կարգորդի դիվերսիոն խմբի ներթափանցումը կարողանան կասեցնելու։ Պետք է ազ դեպքում։ Պետք է ազ դեպքում կարող կասեցնենք։ Հա։ Գնդասորտի դժվար ծառայության դժվար մասից մեկն էլ այն է, որ քո զենքը ամենածանրներից է։ Այո, ամենածանրներից է, ասենք երթին, ասենք թե ա զենքը քո այդ կարողանաս դիրքավորվես, որպեսի ասենք թե քո հետևից կարողանան մնացած քո զինակիցները պաշտպանությունը իրականացնելու համար, ասենք դրա համար կարևոր պարապուկները կարևոր են, որպեսի մնաս։ Այո, դա արդեն կոֆելու նպատակով, թե առօրյայում ասենք թե դա կարևոր է, որ ամեն անգամ դու պատրաստ լինես արդեն իրական դիրքավորվելու։ Հա դե պարապուկների ժամանակ ինչքան դժվար է, մարտի ժամանակ այդքան հեշտ է ասում, ճիշտ են ասում էլի, ինչքան շատ պարապես միջև մարտական գործողությունները, աստվածտա իհարկե չլինեն մարտական գործողություններ, բայց եթե լինեն արդեն սովորական է դառնում։ Մեր դիքը շարունակական են այդ մարտական պարապունքները, քանի որ դա կարևորագույն հատված է մեր ծառայության մեջ, դա ասենք թե մենք կատարում ենք թեկուզ դիմում են ամենօրյա պարապունքները։ Հա։ Ու այդպես շարունակ։ Համես գոնությունը չեք կորցնում, էլի։ Այո, համես գոնությունը չեն կորցնում, որպեսզի ասենք թե ամեն պատ շնամի նենք է։ Հա։ Մենք էլ պատրաստ ենք, ամեն սպասում։ Բայց ո՞նց է իրան պահում այս հակառակորդը։ Հակառակորդը այս պայն հանգիստ է, ոչ մի տեղ միջադեպ դեռ չի պատ, չի գրանցել, չի պատահել։ Մենք էլ հսկում ենք, զգոնությունը չեն կորցնում։ Ո՞նց է շարքային ջան։ Նորմալ։ Ո՞նց է ծառայությունը։ Նորմալ։ Նորմալ է անցնում։ Ինչքան ժամանակ է ծառայում ես։ Տարի 8 ամիս։ Տարի 8 ամիս։ Հա, համարյա բոլորդ երկու տարվա ծառայող եք։ Ո՞նց որոշեցիր։ Որ ուզում ես ծառայել։ Աշխատեցի համել հայրենիքի պաշտպանություն եմ։ Համաշխատանքա համարենիքի պաշտպանություն։ Դու դա ես այս աշխատանք։ Հա, նորմալ։ Դժվար չի։ Դե դժվարությունները պետք է դժվարություններին էլ դիմանաս էլի։ Հա, իհարկե։ Դժվարությունը տղամարդու համար է։ Այո, տղամարդու, որ տղամարդը պետք է դժվարությունների դիմում է։ Հա։ Ես տեսնում եմ ոչ մեկը մշտատները չեք հակտում։ Դե սովոր ենք արա, որ էս եղանակին էսա որ ցերտի հակնելու եք էլի։ Գիշերն ենք հակնում։ Հա, գիշերը հակտում եք։ Ցերեկը նորմալ է ասես։ Նորմալ է, հա։ Այս հատվածում գոնե քամին մի քիչ քիչ է։ Հա, վերևում շատ ավելի շատ էր։ Ո՞նց է պահում իրան հակառակորդը այսօր։ Նորմալ է։ Շարժը շատ է։ Չէ, չկա համարյա, տենց 1-1։ 1-1։ Հա, իրաց դիրքերից հա տեղափոխում են Էսկոմենկով։ Հա, տեղափոխում են Էսկոմենկով, էլի տենց։ Հասկանալի է։ Ես տեսա, որ իրանք այստեղ օբաներ ունեն, հա, ոչխար են առածացնում։ Հա, եղել է, բայց հիմա չկա։ Արդեն իջել են ներքև։ Հա, իջել են ներքև։ Այդ իրանք օբաները ուղակի մնացել են։ Հա, էլի դե բաները տեղերը մնում այլ։ Համարյա ընդհուպ մոտեցել են սահմանին, էլի հետաքրքիր է։ Դիտային սահման։ Այդ ոչխարներին բոլորին հետևում եք։ Հա, բան չէ, ամեն շարժը։ Ամեն շարժը։ Ամեն շարժին դետեմ։ Հա, հասկանալի է։ Եկ ես բարի ծառայություն շատ չխանգարենք։ Փայտը տեսնում եմ, հա, փողոցա, ինչերի հարցը ոչ է։ Ջուրը ստեդե բնական աղբյուրներ կա, օգտվում ենք տաք եղանակներին մեզ հետ ուրալով անում ենք ջուրը։ Հա, բայց վաստանում ասենք բնական աղբյուրներից էլ։ Ավելի շատ բնական աղբյուրներ։ Էստես առնորակ մաքուր ջուրը, չէ՞։ Այո։ Գնանք դեսում զրուցենք։ Հա։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամա մարացի են, հանել ենք հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։
Պարոնոր, հերոստատողին մի հարց է դայտարկրում, արդյոք պայմանագրայինների և ժամկետայինների ուտելիքը տարբերվում է։ Չէ, դիրքային ծառայության բոլոր ժամկետային ըլի թե պայմանագրային բոլորին հասնում են նույն նախորոք մեր արգաժան նախարարի կողմից արդեն հաստատված նորմաներով, իսկ ծառայությունից դուրս, մարտական հերթապահությունից դուրս, երբ որ իրանք դնում են իրանց մշտական տեղակայման վայրում, նրանց հասնում է արդեն ուրիշ նորմա։ Կարող եմ հիմա ցույց տալ, ասել բացատրել։ Հա։ Այստեղ մենք սպանում ենք սալ։ Հա։ Երևի թե մեր տեղական սալն է, շատ համով է։ Ճիշտ ասած ուտելիքին ես ծանոթ եմ, կարիք չկա նորից ներկայացնելու, մի քանի անգամ խոսել ենք այդ մասին, ուղղակի հետ հարցը տվել էին հերոստատիտողը, ես էլ ոնց որ ասած ձեր ուղեցի, տարբերվում է թե չի տարբերվում, փաստորեն նույնն է, իսկ բացի այս ուտելիքից ասեցիք, որ նաև ունեք պահեստավորված անձեռնամխ։ Հա, ունենք նաև մի քանի ամսվա պահեստավորված անձեռնամխերի պաշար, որը մշտապես պետք է լինի մարտական դիրքերում, դա նախատեսված է այն պայմանների եւ այն ժամանակների համար, երբ որ մի քիչ դժվար է լինում այդ ապահովումը, թիկունքային ապահովումը։ Ասած ուղղակի եթե չկարողանան բերել, որպեսզի դուք ապահովեք, արդեն կարողանան ստեղից օգտվել դիրքի անձնակազմը, հնարավորության դեպքում այդ անձեռնամխերի պաշարը վերվում է, վերականգնվում է, դերում է իր տեղը։ Շնորհակալություն պարոն, ես տեսնում եմ, որ շատ լավ տակ կոկիկ կարողված ամեն ինչը տեղը-տեղին է, որից գոհացնում է իհարկե։ Պայմանագրային զինծառայողների հենակետ այցելելուց իհարկե չի հաջողվում առանց նրանց հետ հացը կիսելու հեռանալ, միշտ համարյա նեղանում են, եթե հանկարծ իրենց հացը չկիսենք, ճաշի ժամ է տղաների մոտ, մեզ հյուրասիրում են, բայց մինչև բուն ճաշին անցնել եք, ուզեմ զրուցել, մանավանդ որ ներկա է նաև փոխգնդապետ Իլիցյանը, փոխգնդապետ Իլիցյանի հետ մեր հերոստատիտողը ծանոթ է, երբ եկել ենք դիրքեր այս հատվածում, փոխգնդապետը եղել է հենց դիրքերում, այս անգամ էլ բացառություն չի։ Գարիկի հետ եմ ուզում մի փոքր զրուցեմ, Գարիկը 40 տարեկանում, 42 տարեկան հիմա է, որոշում եք ասել, նկարիչ է Գարիկը, բայց 42 տարեկանում որոշում եք ասել, որ ուզում եք 40 տարեկանում որոշում եք ասել, որ ուզում եք ծառայել դիրքերում, այդ ուզեմ դու ինքդ Գարիկ ջան պատմես, ոնց որոշեցիր այսքան տարի արվեստով է զբաղվել, սա էլ ռազմարվեստ է, բայց ու ինձ ասեցին, որ դու շատ լավ մասնակիտես, իհարկե չենք մանրանա ինչ մասնակիտես, ուզեմ ուղղակի դու կիսվես մեր հերոստատողի հետ, թե ինչպես կասեցի որոշումը այս տարիքում արվեստը թողել և զբաղվել ռազմարվեստով։ Դե, մեր ընտանիքում հայրս, որ եղբայրս էլ են զինծառայողներ եղել, հայրենիք են պաշտպանել, միշտ էլ ինձ կոչել են, որ ես էլ ծառայեմ, որ էդի հարգված է, շնորհքին է, շոտիկի պաշտպանում ես ոչ թե մենակ ես, մեր ծնողներին, երեխիքին, բոլորին, դե ասենք նկարչյան, որ նկարիչ եմ, դրա համար ասենք ձգտում է Ռուսաստան աշխատեի, ասենք Հայաստանում մի քիչ ներելու են չի գնահատվում, դե հետո ամուսնացա երեխի հետ, էլ կամաց-կամաց կյանքը նորից հետ բերեց ինձ հայրենիք, հայրենիքում էլ մտածեցի, որ ավելի լավ է հորս գործը, որեղ հորս գործը շարունակեմ, դրանից ելնելով էլ եկա զինծառայողը։ Ո՞նց է, ո՞նց է։ Բանակում մասնակցել էի, այդ մասնակցությամբ էլ հիմա ծառայում եմ։ Դե զինվորականները միշտ էլ մեզ արվեստագետներին համարում են, որ իզուր գործ են կանում, ասում են, այդ ինչ գործ է, որ անում եք, կինո եք նկարում, նկար եք անում, կոտեկաններից չկա այստեղ։ Կան, հենա Մոնթեն պատին նկարած, ես էլ նկարած։ Հա, դու ես նկարել, շատ լավ նկարա։ Այստեղ ես նկարել, թե դա։ Չէ, չէ, ազատ ժամանակ տունը։ Իսկ այս բնապատկերները, այս ամեն ինչը… Դե զբաղվում եմ, ուղղակի ասենք չեմ հասցնում այդքան, ասենք ինձ դա… Հա, ազատ ժամանակ չի լինում, հա։ Տրվում նկարչության, ասենք համատեղ աշխատանքից հետո ազատ օրերը զակաս լինում, աչի լինում։ Հետաքրքիր է, անցած անգամ էլի Լեռնային դիրքերում էինք, Հակառակ կողմում իհարկե, արևելյան հատվածում, և ժամկետային զինծառայողը նորից նկարիչ էր, Թելեմիզան ավարտած, և ինքն էլ նույն բանն էր ասում, որ ես
Գեղանկարները հետո երբ որ արդեն իջնի ներքև ինքը ժամանակ ժամանակ դեմերազգի մեջ շատ կան արվեստագետներ, նկարիչներ, գիտնականներ, ես իմ դաժե որ ասում եմ ծով չունենք բաց ադմիրալներ, վեց ադմիրալներ տվել աշխարհին։ Դրանք մենք ասենք մշակույթով բանով միշտ էլ ասենք եթե առաջինը չի եւ որ օտեղն ենք երևի աշխարհում մեր մշակույթի նման չկա, մենք յուրահատուկ ենք մեր մշակույթը։ Ցավոք սրտի երբ խոսում ենք մշակույթի մասին, շատ ավելի խոսում ենք անցյալի մասին։ Ես կուզեմ, որ այսօր էլ մենք ունենանք մշակույթի գործիչներ, որոնցով մենք հպարտանանք, որ ժամանակը գա եւ մեր սեմինարները հպարտանան։ Մի փոքր այդ հարցում գոյդ երևի համաձայն չեմ, այսօր մի փոքր մշակույթը կիսամերած վիճակում է, ցավոք սրտի եմ ասում։ Իհարկե, պատերազմը, այս լարված իրավիճակը, այդ ամեն ինչը իր ազդեցությունը թողնում է, բայց ես գիտեմ, որ արվեստագետները քաղաքի երկնքի տակ ավելի շատ են ծնվում արվեստագետներ։ Կարծում ես? Այո։ Իսկ ես կարծում եմ դժվար պայմաններում նույնպես ստեղծագործել է երևի ավելի հեշտ է, որտեղ ոնց որ առիթ է հանդիսանում այդ դժվարությունը, այդ լարվածությունը նաև առիթ է հանդիսանում ստեղծագործելու։ Հրամատար, կուզեմ մի երկու բառը ձեր հետ զրուցել, դուք ծառայում եք այստեղ շատ երկար ժամանակ, ձեր ժամանակ եւ ժամկետային զիծառայողներ ունեիք եւ հիմա արդեն միայն պայմանագրայիններ են ծառայում, փոփոխությունը ինչ որ տարբերություն տվել է, դուք ո՞նց եք գնահատում այդ փոփոխությունը, այստեղ ավելի հեշտ է ինձ առայում ժամկետայինները, թե ավելի հեշտ է հիմա պայմանագրայինների հետ։ Ուրեմն մեր ժամկետային զինծառայողները, դրանք մեր տղաները, մեր մատաղ սերունդն են, որոնք որ իրենց երկու տարվա կյանքի կարևորագույն էջերը թերթելուց նոր կազմավորվում են ու դառնում են տղամարդ, այսպես ասած տղամարդ դառնում են երկու տարում ծառայության մեջ, իսկ մեր պայմանագրային զինծառայողները, դրանք արդեն ծառայությունը ավարտած մեծ կյանքի փորձ ունեցող, չի կարելի տարբերել, առավելում կարելի է վստահել, քանի որ մենք 100-օրյա պատերազմի ժամանակ մենք տեսանք, թե ինչ արեցին, ցույց տվեց մեր մատաղ սերունդը, թե ինչի ա ունակ ինքը ու ոնց կարա հակառակորդի սադրանքներին, ոտնձգություններին դիմակայել։ Նույնն էլ մեր տեղեկը, որպես արդեն ավակ ընկերներ, մեր ժամկետային զինծառը փոխարինում է մեր գումարտակի կազմավորման շատ հարդ ստացել, շատ ճիշտ, շատ լավ, մի խոսքով շատ հաճելի է ունենալ պայմանագրային գումարտակներ, ես կցանկանայի ասենք համատարած ընդել մեր Հայաստան աշխարհում պայմանագրային զինծառայությունը, պրոֆեսիոնալ բանակը ավելի հնարավոր ամենը, հա, բանակ, այո, ճիշտ է, դժվարություններ կան կենցաղային հարցերով եւ այլ եւ այլն, հուսով ենք, որ այդ ամեն ինչը ժամանակի ընթացքում ավելի ավելի պատվաբեր կլինի, ավելի պատվով կտանեն ու ավելի հեշտ կլինի տղաներին համ լավ ծառայեն, հա, ամեն մի հայի սրբազան պարտքն է։ Իհարկե շատ հատկանշական է, որ դու պաշտպանում ես հենց այն հատվածը, որ ազատագրվել է մեր մեծագույն Գարեգին Նժդեհի կողմից, և եթե ժամանակին նա չազատագրեր այս հատվածը, հայրենիքի, մեր մեծ հայրենիքի այս հատվածը նույնպես այսօր գտնվում էր հակառակորդի և թշնամիների ձեռքում, փառք Աստծո, որ ժամանակին ազատագրվել է, և մեր տղաներն էլ արծիների նման շարունակում են իրենց հայրերի, իրենց պապերի գործը։ Շնորհակալ եմ ձեզնից ձեր ծառայության համար, շնորհակալ եմ նաև հյուրասիրության համար, իսկ մենք սիրելի հեռուստադիտող հերթական այցը ավարտում ենք դիրքերում, ամեն ինչ փառք Աստծո, հաջող է նաև այս հատվածում դիրքերի, բարի հաջող է նաև դիրքերի այս հատվածում, վերադառնանք Երևան այս ամեն ինչը ձեզ ներկայացնելու, միշտ նոր հանդիպում, եկող շաբաթ նույն ժամին շանթի եթերում։ Գյուղերում տները մի քանիսը բնացել են առանց բնակչի, ծառերը պտղատու այսպես դեռ տալիս են միրգ, ճիշտ է, ջուր երևի չջրվելու պատճառով չափերով շատ մեծ չեն, բայց շատ համեղ են, շատ ահավոր համեղ, մեղրի նման քաղցր տանձեր են, այստեղ նաև կա շատ հին
Եկեղեցի, հիմա կմտնենք եկեղեցի։ Տեղեկություն չունեմ, որ դարի է։ Հրաշկա։ Դրսից չեր զգացում ինչ։ Հսկա եկեղեցի է, պաստորի։ Նայք ինչ կամարներ են, ինչ սիրուն։ Հետաքրքիր է, կհետաքրքրվեմ, կիմանամ, թե որ դարի է, շատ հին է երևում։ Դրսից նայում ես, այդքան մեծ չի երևում, բայց ներսը մտնում ես, մեծ ծուներով, հաստ ծուներով եկեղեցի է։ Ասում են Սյունիքում, որ քարը շուրտ է, տակը պատմություն է։ Ահա վառ օրինակ, այստեղ ճանապարհը զինվորները ցույց տվեցին, սպաները մեր ճանապարհը բացելուց այսպիսի բան են հանդիպել։ Ժամանակին գիտեք, որ կարասային թաղումներ են եղել, տեսեք կարասը և երկու գանգա մեջը, որովհետև կարծեմ գանգերը հենց մեջը չեն եղել, մեկն է մեջը եղել, մյուսը այստեղ որ կողքը նայեք, մարդկային ոսկորներ են, բայց կարասը ըստ երևույթին շատ հին է և հենց կարասային թաղման համար է օգտագործվել, նրա մեջ թաղել են։ Նայում եմ ձախ մի քիչ, էլի ոնց որ մարդկային ոսկորներ են, ըստ երևույթին շատ հին գերեզմանոց է այստեղ, շատ հին, որովհետև մոտավորապես 7-8 մետր կարասից հետո հող է, դժվար 7-8 մետր փորած լինեն, ուղղակի ժամանակի ընթացքում այսպես ծածկվել է հողով։ Շատ հետաքրքիր էր, առաջի անգամ եմ սենց բանի հանդիպում, իհարկե թանգարանում տեսել էի, բայց այսպես որ հենց տեղում ու բացված լինի, ըստ երևույթին էսկավատորը քանդելուց կոտրել է կուժը։